Մինչև օգոստոսի 31-ը երկար սպասված շահավետ եռանկյունակցիայի շրջանակում ստացեք բացառիկ պայմաններ դուռ, լամինատ և պաստառներ միասին ձեռք բերելու համար։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, շատ լավ հնարավորություն է արդեն 1 տարի, 1 ամիս հեծի հետ կապված ձգվող այդ հակաօրինական, չգիտեմ, բարեկրթության սահմաններում օգտագործվող բոլոր տերմիններով, այսպես բոլոր տերմինները պարունակող գործողությունները այս ամբիոնից ներկայացնելու մի պարզ պատճառով, որովհետև չենք ունեցել այն հարթակը երբեք, ամենայն դեպս ես այս ամեն ինչը ներկայացնելու համար։ Նախապատմությունը հետևյալն է, 2015 թվականին հիշում եք երևի, որ հեծը կառավարվում էր ոչ Կարապետյանների կողմից, ոչ պարոն Կարապետյանի կողմից, նախորդ սեփականատերը դիմեց հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողով 17.08 դրամ թանկացնելու համար։ Ես այդքան միամիտ չեմ, որ հավատամ, որ այս իշխանությունը 8 տարվա ընթացքում երբևէ որևէ մեկը չի զեկուցել հեծի վիճակի մասին։ Եթե անտեղյակ եք, դա ինձ թվում է ավելի մեծ խնդիր է, քան տեղյակ եք ու չեք ցույց տալիս։ Որովհետև հեծը ռազմավարական նշանակություն ունեցող ընկերություն է, բնականաբար պետք է տեղյակ լինեի գոնե հատուկ ծառայությունների միջոցով։ Ինչ է կատարվել։ 17.08 դրամ բարձրացնելու ժամանակ ձեզնից շատերն էլ, եթե չեմ սխալվում, գեներացրեցիք Էլեկտրիկ Երևան շարժումը։ Էլեկտրիկ Երևանի ճնշման ներքո նախորդ իշխանությունները բարձրացրեցին ընդամենը 7 դրամով։ Եվ տնտեսագետներ ունեք, կարող եք ուսումնասիրել, եթե չգիտեք, եւ ընդամենը մնացել էր 3-4 ամսվա կյանք հեծին, որովհետև այդ պայի դրությամբ 36 միլիարդ դրամ պակասորդ ուներ եւ անհրաժեշտ էր 17 դրամ թանկացնել, որպեսզի հեծը սնանկության չգնա։ Հիմա այս պարագայում պետությունը գնաց մի քայլի, լավ են արել, վատ են արել, դա ես չեմ քննարկում։ Ինձ դա չի վերաբերվում։ 7 դրամ թանկացրեց եւ փորձեց գտնել մարդ, ով կլինի հայ, ով կլինի Հայաստանի հողին կպած հայ, ոչ թե շատ ներողություն արտահայտությանս, մենք ունենք, դուք էլ երևի կիմանաք, այսպես ասած շուրտված հայեր, ու ծագումով հայ են, Հայաստանի տեղը չգիտեն, ընդհանրապես կապ չունեն Հայաստանի հետ։ Եվ այդ հայը Սամվել Կարապետյանն էր, որին նախորդ իշխանությունները, կառավարությունը խնդրել են, ինձ թվում է այդ հայտարարությունները տեսած կլինեք, բառից բուն իմաստով, որպեսզի նա ձեռք բերի հեծը։ 15 թվականի հոկտեմբերին հեծը ձեռք բերելուց չի եղել որևէ ակնկալիք, որ շահույթ կարող է լինել։ Դա ես ասում եմ իմ եւ պարոն Կարապետյանի խոսակցությունների ժամանակ, երբ որ ինձ առաջարկվում էր 15 թվականին Երևան քաղաքի տնօրենի պաշտոնը։ Եղել է հետեւյալ խոսակցությունը. հնարավոր է արդյոք 0-0 կանգնել, բայց այս ամեն ինչով հանդերձ պարոն Կարապետյանը հայտարարել է, որ չեմ թանկացնելու հոսանքը, որպեսզի պատկերացնեք շատ կարճ, եթե հոսանքը թանկանում է, պետք է տեսնել ով է թանկացնում։ Իշխանության մեջ կան մանիպուլատիվ մարդիկ, որոնք մանիպուլյացիոն հայտարարություններ են անում եւ գցում դաշտ, որ հոսանքի որևէ թանկացում կատարվում է հեծի կողմից, այդպիսի բան չի եղել 10 տարվա ընթացքում 0 դրամ է հեծի նախաձեռնությամբ թանկացվել։ Թանկացնողը պետական իբրև թե անկախ մարմին է, հիմա կհիմնավորեմ, եւ այնտեղ առաջարկներ են ներկայացնում կամ հանձնաժողով իր նախաձեռնությամբ թանկացնում է հոսանքը։ Հեծը երբևէ չի դիմել, որպեսզի հոսանքը թանկացվի։ Դրանից հետո մենք բազմաթիվ ճարակ ասեմ ժամանակը հերիքի, դրանից հետո բազմաթիվ համակարգեր ենք ներդնում, ասկոյի համակարգ, այդ թվայնացված, որպեսզի ամբողջ ինֆորմացիան միանգամից առանց տեսուչի ներգործության քաշվի, մոտավորապես 700 միլիոն դոլարի ներդրումներ են կատարվում, որից հետո այսպես գալիս ենք հասնում ենք 2025 թվականին պարոն Կարապետյանի հայտարարությունը։
Ինչ եմ ասում 25 թվականի պարոն Կարապետյանի հայտարարությունը, որտեղ այստեղ խոսվեց 24 թվականի լսումներ են եղել, 24 թվականի լսումներ եղել ձեր կողմից ընտրված, ձեր ամենայն դեպս փաստացի կոնտրոլի տակ գտնվող հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի նախագահ պատասխանել է ձեր հարցերին։ Հեցի ներկայացուցիչ ինչի չեք կանչել, դուք գիտեք, դուք էլ ընդունեցիք, որ չեք կանչել։ Դրա համար ես բերում եմ 25 թվական Կարապետյանի հայտարարությունը իր պաշտպանությունը եկեղեցու, որից հետո այս դահլիճում կոլեգիալ մարմինի ոչնչացումով հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը կոլեգիալ մարմին է, յուրաքանչյուր որոշում ընդունում է կոլեգիալ։ Դուք բերեցիք այստեղ, իմջալոց ԿՊ խմբակցության նախաձեռնությամբ, այդ դուք մտածեք ինչի կառավարությունը այդ նախաձեռնությամբ հանդես չեկա, որովհետև պատմությունը դա գնահատելու է, միգուցե քրե իրավական գնահատական կտրվի տեղ ապագայում։ Եվ ԿՊ-ն օրենսդրական նախաձեռնությամբ հանդես եկավ, որ կոլեգիալ մարմնի ղեկավարին, հարգելի սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ այստեղ ուշադրություն, տալ առանձին լիազորություն տկենի նամակի հիման վրա, այնտեղ, եթե չեմ սխալվում, 3-4 կետ է տալիս, այսպես թույլից միջև ուժեղ, ընդհուպ կառավարիչ նշանակել։ Մի անձին է նշանակել կառավարիչ, եւ բնականաբար այդպես է պետք է լիներ, տկենը նամակը գրեց 9 կետով, հետո հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողով լիցենզիայի զրկման ժամանակ այդ 9 կետից չեմ հիշում, եթե եկած լինի 1-2 կետ եկած լինի, բալանցածը դուրս եկավ եւ ընտրվեց այսպես ասած, ես ռուսերեն ասեմ, ինչ ուզում եք ում եք ուզում եք կապեք, դա ձեր խնդիրն է, սա կոչվում է ռեյդերսկի զախվատ, որովհետեւ վերցրեցին մարդու սեփականության վրա բերեցին օրենքը փոխեցին մեծամասնություն իրենց տակ կառավարիչը նշանակեցին, բերեցին իշխող կուսակցության վարչության անդամ նշանակեցին այդտեղ կառավարիչ ու ասեցին, որ դու պետք է ենթարկվես ԿՊ հասարակ անդամի, որը այդ անդամակցությունը դադարեցրել է, որ դառնա հանձնաժողովի նախագահ, որը հնարավոր չէ, դուք էլ լավ գիտեք։ Եվ այդտեղ այնուհետև եկավ նոյեմբեր ամիսը, լիցենզիայի զրկումը, այնտեղ օրեր ա տևել, շատ կարճ էին ուզում ավարտեն, հետո էլ հայտարարում են երկար քննարկեցինք, եթե ուշադիր եղած ելնեք կամ ձեզ հետաքրքիր եղած ելնի, ամենայն դեպս մեր հայրենակիցներից շատերից ես ստացել եմ այդ ինֆորմացիան, որ բավականին ուշադիր նայել են եւ այդ հայտարարությունը պատկերացնում էին։ Որոշումը պատրաստ դրած, ես այնտեղ հայտարարել եմ, գոնե գնայիք խորհրդակցեիք։ Նիստը վերջացավ թե չէ, միանգամից քվեարկեցին։ Որևէ այսպես նորմալ բան չասվեց, որից հետո լիցենզիայից զրկեցին, մենք գնացինք վարչական դատարան, արբիտրաժ եւ այլն, Հայաստանի Հանրապետությունը չկատարեց արբիտրաժի որոշումը, որը շատ տրամաբանական էր, այսինքն Հայաստանի Հանրապետությունը խնդրեց, եկավ միացավ ինչ-որ մի հռչակագրի, ինչ-որ մի արբիտրաժի եւ նրա որոշումը չկայացրեց, ստատուս քվո պայելու հետ կապված, այսինքն նրանք ինչ էին ասում, ես գործ եմ քննում, սպասեք գործը քննեմ, կարող է հետո իմ որոշումը լինի ձեր արածի հակառակը, ոնց եք հետ փոխելու։ Այդ թվում իմիջիայլոց սահմանադրական դատարանում կար գործ այդ ժամանակ ընդդիմադիր պատգամավորների դիմումով, վարչական դատարանում կար գործ, ձեր համար միևնույն էր։ Եվ այդ ամեն ինչը տեղի ունենալուց հետո բնականաբար կառավարիչը նշանակվում է, գալիս է առաջի օրը շենք չմտած ինձ ազատում աշխատանքից, երևի հասկանալով, որ լավ օրեր չի սպասվում աշխատանքային առումով եմ ասում այդտեղ, որից հետո հայտարարվում է այսպես ասած առանց փաստական հանգամանքների հանձնագործներ, թալան եւ այլ, եւ ես մի առաջարկով եմ հանդես գալիս, շատ ուղիղ կառավարչին եւ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողով նախագահին, հաշվի առնելով, որ հմեկը վաղուց արդեն ձեր սեփականությունն է, ոչ թե հանրային հեռուստաընկերություն, ես չեմ կարող կազմակերպել, խնդրում եմ, դուք կազմակերպեք ուղիղ եթերում բանավեճ։ Դուք մեր հայրենակիցներին ասում եք, հեծը թալանել են, հեծը էս են արել, իմջոց պարոն Կոնջորյան, բարեկրությունից եք խոսում, դուք ասիք, թե պարոն Ալեքսանյան այլանդակություններ են կատարվել, ես հիմա այդ գայթակղությունը շատ մեծ է, որ ասեմ, այլանդակությունները որտեղ են կատարվել եւ ում օրոք, բայց ձեռնպարկը մնամ, պարոն Ռուբինյանի հորդորին կհետևեմ եւ բնականաբար արձագանք չի լինում, անգամ հմեկը գոնե այդ ձևական կողմը պահելու համար ասել լավ, մի հատ գրություն են գրել, կառավարիչը չի գալիս, հանձնաժողովի նախագահը չի գալիս, պարոն Ղազնինյան, դուք եկեք մի հատ տենենք ինչա, չէ, տենց փագա եւ վերջ։ Որից հետո հայտարարվում են բազմաթիվ քրեական գործեր, մենք տեսել ենք, չէ, այստեղ էս
շակերտների մեջ տերորիզմի հետ կապված գործերը, Բագրատ Սրբազանի հետ կապված, մի քանի ամսում արագ գնացին դատարան, բայց ինչ որ հավելագրումների հետ կապված թեմաները էս մի տարիա քննվում, հələ չգիտենք ինչ։ Այսինքն շատ պարզ էր, որ այստեղ ընդհանրապես պետք էր փորձել կամ ձեր կարծիքով հաջողել, որը իմ կարծիքով չի ստացվել նաև մեր հասարակության, ես մի հարց տամ էլի, մենք կարող ենք խմբակցության անունից հիմա գումարել։ Որովհետև Դուք հիմա խոսեք, եթե հիմա խմբակցության ղեկավարն ինձ ասի, որ գրություն կուղարկեն, շատ լավ խմբակցության անունից շարունակեք։ Բայց կզրկվեք վերջում խմբակցության անունից ելույթից, դա իմաց։ Շարունակեք։ Եվ դրանից հետո արդեն կատարվում է այն ինչի դեմ դուք պայքարել եք։ Առաջին հերթին դուք, ինչպես նաև մեր ժողովրդի մի ստվար զանգված։ Սկսեցին ազատվել աշխատակիցները ըստ ցուցակների, բառից բուն իմաստով, ով կապ ունի Կարապետյանների հետ, ում ընդհանրապես Ղազինյանը ճանաչելով, չճանաչելով բերել գործի, պատասխանը շատ պարզ էր, մեր հետ ես թե չէ, ուղիղ, այնքան ուղիղ, իմիջիայլոց ձեզ ասեմ, որ ունեմ ինֆորմացիա եւ այդտեղից դուրս եկող մարդիկ են ասել, բնականաբար ոչ մեկ այսօր չի գալու ստեղից ասի, հայտնվի այնտեղ, որտեղից ես եմ դուրս եկել շատ արագ, որ կառավարչի սեղանի վրա դրված են եղել մարդկանց, այսպես ասած, պատմությունները, ոնց է կոչվում այդ անձնական գործերը ԱԱՑ-ի այդ բանով թղթի վրա։ Հիմա բնականաբար այդ ամբողջ ինֆորմացիան ունենալով հանդերձ եղել են մարդիկ մեր ուրախություն մեզ, որ դավաճանությունները այդ առումով շատ քիչ են, այո, եղել են մարդիկ, որոնք համաձայնվել են այդ պայմաններին, մնացել են ճիշտ է, դետակից SMS են գրում, դեկաներեք եւ այլ, բայց աստված իրանց հետ ամեն մեկ իր հացի հարցն է լուծում։ Ուրեմն դրանից հետո բազմաթիվ առաջարկներ, եղբայր, եկեք, ընդունում հանձնում անենք։ Դուք 6800 աշխատակից ունեցող, մինչև $1 միլիարդ ընկերություն, արժեք ունեցող ընկերություն եք խլում։ Իմիջիայլոց ձեզ ասեմ, այդ խլելն էլ պետությունը չէ, իշխանությունը ձերն է, դրա համար եք խլում։ Այլ պարագայում դուք մեզնից ոչ մի բան չեք կարա խլեք։ Քննչականն է ձերը, ազգային ժողովն է ձերը, ԱԱՑ-ն է ձերը, միայն հանգար զորիցը մեկը չմտածի, որ Սամվել Կարապետյանից կամ մեզնից մեկը կարա այս գրիչը խլի։ Խլել եք, որովհետև ուժայիններն են ձերը, ու մենք չենք լռել, ուղղակի էտա։ Հիմա եթե գնում որոշ ազգային ժողով որոշում է, որ միանձնյա ինչ-որ մեկ ինչ-որ բան պետք է անի, կներեք դրա դեմ, չգիտեմ, արդեն հակասահմանադրական ճանապարհներն են գալիս, որին ես դեմ եմ։ Ուրեմն ու սկսվում է այդտեղ հանձնաժողովի ոչնչացման գործընթացը։ Իմիջիայլոց ձեզ ասեմ, հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը ունի բազմաթիվ գործառույթներ կարգավորվող ընկերությունների նկատմամբ։ Դրանք են մոնիտորինգներ, վարույթներ, ընդհանուր միջև լիցենզիա զրկում, բայց կոլեգիալ, այսինքն կոլեգիալ պետք է զրկեն, ձեզ ասեմ, որ ձեր կողմից կառավարվող փաստացի հանձնաժողովի ու համարյա բոլոր անդամները բացի ընդդիմադիր անդամից աշխատում են շատ վաղուց։ Ձեր կողմից նշանակված նախագահը, ինչ եմ ասում նշանակված ոչ թե ընտրված, որովհետև նա նշանակված է։ Ձեր կողմից նշանակված նախագահը 20 թվականին, եթե չեմ սխալվում, պատերազմի ընթացքում էլի եղել է հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի անդամ։ Մենք էլի շփվել ենք իրար հետ։ Երբևէ որևէ անդամ չի այսպիսի մտահոգություններ արտահայտել։ Երբևէ, ասեմ ձեզ ավելին, ապրիլ ամսին իր աշխատասենյակում Մեսրոպին ուղիղ հարց եմ տվել։ Իհարկե աշխատանքային անձնական խոսակցությունը երբեք չեմ բացի, այդտեղ ավելի վատ բաներ կա, բայց չեմ անի երբեք։ Դա իմ համար կարմիր գիծ է։ Ասում եմ Մեսրոպյան, հեծը ինչ վիճակում է գտնվում։ Ուղիղ տղամարդու պես աչքերին նայելով, կրիտիկական է վիճակը։ Չէ, պարոն Ղազինյան, ինչ եք ասում, ինչ կրիտիկական։ Ասում եմ, բա ինչ ես ուզում։ Ասում եմ, խնդրում եմ իրար հետ աշխատենք։ Պարոն Կարապետյանին էլ եմ ասել։ Ասում եմ, ի՞նչ է պատասխանը պարոն Կարապետյան։ Ասում եմ, ասել է սիրով։ Ասում եմ, ես էլ եմ ասում, 20 թվին չենք աշխատել, այդ եկար դարար նախագահ բան փոխվեց, սենց կիս կատակ։ Ու մի հետաքրքիր բան էլ ասեմ, սա ինքնագովեշ չընդունեք, ես երկար տարիներ ղեկավարել եմ իրացման ոլորտը, իրացման տնօրինությունը, որը այս ձեր ասած կիլովատի արքու վաճառք, հավելագրում եւ այլ, սենց
մի քիչ տենց քմծիծաղով երևի թե հաճելի կլներ լսել իմ համար, ընդունում եմ դա, ասի Մեսրոպյան իրացման հետ կապված ինչ ասեր, ասեց իդեալականին մոտ։ Սա ասելա ձեր հանձնաժողովի նախագահ ուղիղ դեմքին ասում եմ, եթե փորձի ժխտի, այլ մանրամասնություններ կարող եմ ասել, որը չի կարող ժխտել։ Այսինքն իմ ասած իմաստը որն է, որ Կարապետյանը եկեղեցուն պաշտպանելուց հետո է սկսեց գործընթացը։ Միանշանակ դուք էլ լավ գիտեք, ունեք փող վարչապետ, որը եղել է Արջին բանկի, եթե չեմ սխալվում, կառավարիչ։ Այն ժամանակ հեծ ունեցել է Արջին բանկում վարկ։ Ունեք ԱԱԾ, որը որ օնլայն ռեժիմով ձեզ զեկուցում է ամեն ինչ։ Դոստուկները տված է բոլորին, որը որ չէր կարելի։ ԱԱԾ-ն եթե չի զեկուցել, որ հեծ ինչ վիճակում է եղել կամ եկեք մի այսպիսի հանգամանք, էլի։ Դուք կառավարող ուժ եք, դուք իշխանություն եք։ Եթե ձեր իշխանության գալուց հետո 7 տարի հեծը կարողացել է մասսայական հավելագրումներ անի, հեծը կարողացել է կիլովատի արքու վաճառք անի եւ ձեր ասած թալանն անի, ու շատ ներողություն, խիստ անհրաժեշտություն է դառնում իշխանության փոփոխությունը։ Իմիջիալոց այստեղ տարածքներից մարդիկ կան, որոնք համոզված են բազմաթիվ անգամ շփվել են հեծի հետ եւ տեսել են մեր աշխատանքի որակը։ Եվ մի շատ կարևոր հանգամանք, չեմ ուզում այստեղ շատ երկարացնեմ, բայց բազմաթիվ անգամ մամուլով էլ եւ շատ տեղերով էլ քննարկվել է այն թեման, թե ես ինչ մեթոդներով եմ աշխատում ուղիղ հավելագրման դեմ։ Սա շատ չբարձրաձայնեմ, կուսումնասիրեք, համոզված եմ նաև շատերը գիտեք։ Հիմա դրանից հետո գալիս արդեն հանձնաժողովի միջազգային ձեզ ասեմ, որ տեխնիկական աուդիտի հնարավորություն ունի, ինքը ընտրում աուդիտորին եւ բերում տեխնիկական աուդիտ են անում։ Պետական հանրային ծառայության կարգավորող հանձնաժողովը մինչև 23 թվականը ներառյալ արել է տեխնիկական աուդիտ։ Գումարած դրան հեծը ֆինանսական աուդիտ է արել, ամեն տարի KPMG-ն է արել այդ ֆինանսական աուդիտ։ Այսինքն ձեր տրամաբանությամբ դուրս է գալիս, որ KPMG կլինի, հանձնաժողով կլինի, մյուս ով ուզում ա լինի, չէ, իրանք բոլորը սխալ են, դուք ճիշտ, որի վրա ես խիստ կասկածում եմ։ Ուրեմն ասում ենք լավ, Սամվել Կարապետյանը այդ ժամանակ փաստաբանների միջոցով, պարոն Վարդևանյանի միջոցով ինձ փոխանցեց, ասեց Դավիթ, մի անգամ ասել եմ, կարող եմ մոռացել են, ասա որ 10 տարի չեմ թանկացրել, 10 տարի չեմ թանկացնելու։ Հիմա եթե ինչ-որ մեկին կհետաքրի ոնց չի թանկացնելու, սեփական փողի հաշվին։ Ասենք ստեղ չեմ ուզում կոպիտ բառ օգտագործեմ, կարծում եմ դուք էլ տենց չեք մտածի, հիմարություն կլինի մտածելը, որ մի քանի միլիարդ դոլար ունեցող մարդուն ասեն, բա ոնց չես թանկացնելու, շատ բարձ։ Կարիք եղավ, ինչը որ եղել է 10 տարվա ընթացքում, իր գրպանից փողը գտնի չի թանկացնի։ Այդ հայտարարությունից հետո, որ մենք ասում ենք սիրելի հայրենակիցներ, Սամվել Կարապետյանը հայտարարում է 15-ից 25 չեմ թանկացրել, չնայած առիթներ եղել են, պրիտոմ են 10 դրամը չենք մոռանում ռուսների, ռուսական ընկերության, որը 17 դի թանկացներ 7 թանկացավ։ Եվս 10 տարի չեմ թանկացնում։ Հանձնաժողովի նախագահին ուղիղ հարց ենք տալ, ասում ենք եղբայր 2 տարվա գարանտիա տուր, 2 տարի ընդամենը, ասա 2 տարի չեմ թանկացնելու, չի կարողանում ասել։ Եվ որից հետո արդեն բնականաբար սկսում է այդ գործընթացը, գնում ենք դատարան։ Գնում ենք դատարան, դատարանում այսպես գիշերային նիստերով, բաներով միջև վերջին նիստը, եթե չեմ սխալվում, միջև գիշերը 5-ը տևեց, առավոտյան 5 ավելի շուտ։ Գիտեք հանձնաժողովի ինչա բերել այնտեղ, որպես ապացույց։ Մեր ժամանակվա կատարված աշխատանքներ, այսինքն հեծը Սամվել Կարապետյանի գլխավորությամբ ունի գործառույթներ, որը կատարում է։ Ապրիլ-մայիս ամիսներին ստուգվել է Հայաստանի Հանրապետության ամբողջ բյուջեից ծնվող կազմակերպությունների հաշվիչները, որի արդյունքում եղել է 22 խիստ նկատողություն եւ 9 ազատում աշխատանքից։ Ասում եմ ապրիլ-մայիս, իմիջիալոց էս հանձնաժողովը բերել էր դատարան, ասում ենք ժողովուրդ, էս խեք բերեսի մերն է։ Ասում եմ բերել ենք որ տենակ էդի կա։ Ասում ենք մենք չենք շղթում որ դա կա։ Բայց մեր կատարած աշխատանքին չեք բերել։ Բերել են Սևան քաղաքում 130 խախտում։ Բացում ենք, դե ապացույցների ուսումնասիրությամբ հետազոտման փուլն է, դատարան ասում է խախտումներ ասեք, բացում են չկա, պարզվում է 130 հաշվիչ ստուգվել է, որից 3-ը ընդամենը ունի խախտում։ Բացում ենք անհատական այդ 3-ը նայենք, պարզվում է 3-ից 2-ի խախտումները կատարվել են օգոստոսին։
Թեղազինյան Դավիթը պուլտով էր այդ անջատումներն անում, թե այդ խախտումներ անում, այդ արդեն չկարողացան ապացուցել։ Բերել են իրանց ժամանակվա կատարված խախտումները։ Եվ հաշվի առնելով, որ ժամանակը շատ քիչ է, վարչական դատարանը ուղիղ հայտարարել է, այսպես չցիտեմ, հեռախոսի մեջ է բառացի, ընդունում հանձնում չկատարելը, որը մեր կողմից էր նշվել, շատ մեծ սխալ է համարվել, որի արդյունքում դատարանը հիմնավորված եւ ապացուցված չի համարում համակարգված հավելագրումներ։ Եվ մի փաստել այնտեղ խոսք գնաց հարկերի մասին, ուրեմն 18 թվականին 9-րդ տեղն ենք եղել, 19 թվականին 11-րդ տեղն ենք եղել, 20 թվականին 13-րդ տեղն ենք եղել, 21 թվականին 15-րդ տեղն ենք եղել, 22 թվականին 13-րդ տեղն ենք եղել, 2023-ին 22-րդ տեղն ենք եղել։ Որևէ ինչ։ Այո, ձեր մոտ կա, պեկից ուզեք տեսեք 1080 տասվայրկյան։ Եվ Սամվել Կարապետյանին մեղադրել որևէ ձևով, որևէ հարկ կամ տուրք չմուծելու մեջ, ժողովուրդ, առնվազն բարոյական չի։ Ինչ վերաբերում է իմ չհասցրած հատվածին, արդեն պետք է ավարտեք, բայց 20 րոպե խոսեցիք։ մի վայրկյան։ Ինչ վերաբերում է մնացածին ինչ որ չհասցրեցի, ես պատրաստակամություն եմ հայտնում յուրաքանչյուրիդ հետ, ԿՊ խմբակցության 64 պատգամավորի յուրաքանչյուրի, այդ թվում նաև կառավարության անդամ, ով ուզում ալի բանավիճելու այս թեմայով։